Ողջույն, եթերում հարցազրույցն է, տաղավարում զրուցել եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տիկին Բադալյան, դուք Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի անդամներից մեկն եք, այս օրերին Ֆրանսիայի սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի պատվիրակությունն է գտնվում Հայաստանում, այցելել են Սյունիք, տարբեր բարձրաստիճան պաշտոնյաների հետ են հանդիպել։ Հասկանանք իրենց այցի հիմնական նպատակը որն է եղել եւ արդյոք Հայաստանում եվրամիության առաքելության աշխատանքի գնահատում եւս պետք է արվեր։ Հենց այսօր ունեցել ենք հանդիպում պատվիրակության անդամների հետ, Հայաստան-Ֆրանսիա բարեկամական խմբով, և ինչպես իրենք են ներկայացնում, շատ ուզում էին տեսնել իրական Հայաստանը, ոչ թե միայն դիվանագիտական շփումներ, ոչ թե միջխորհրդարանական այսպես հանդիպումներ, քննարկումներ, այլ դրանից դուրս լինել մարզերում, լինել հատկապես այդ հատվածում և տեսնել ինչպիսին է իրականում Հայաստանը, սա ներկայացնում եմ իրենց տեսակետը, ինչպես են իրենք ներկայացնում, բայց իրականում իհարկե բոլոր ձեր նշած խնդիրները եւ մի քանիսն էլ ավելին հետազոտման կարիք ունեին իրենց կողմից, որովհետեւ ինչքան չարժի թերագնահատել, հա, պարլամենտական այսպես այս պատվիրակության աշխատանքը, որովհետև հենց իրենք են կարողանում ստեղծել են մթնոլորտը, որի արդյունքում էլ ընդունվում են բանաձևեր, որի արդյունքում էլ քաղաքականություն է մշակվում, եւ այդ մթնոլորտը ստեղծելու համար էլ պետք չի նաեւ թերագնահատել մեր ջանքերը, այսինքն եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի այս տարիների ընթացքում տարված այդ աշխատանքի արդյունքներն են, որը բարեկամությունը շատ սերտաճել է, բարեկամական խումբը շատ հաճախ է գալիս Հայաստան, այս անգամ ավելի շատ գերակշռում են այնտեղ ընդդիմության ներկայացուցիչները, բայց թե սենատը, թե վերին պալատը, թե ստորին պալատը, պարբերաբար միշտ չի, որ շատ լուսաբանվում է, բայց այդ այցելությունները շատ հաճախ են եւ փոխադարձ այցելությունները ինչպես նաեւ, ու մի շարք ուղղություններով են դրանք գնում, այսինքն ինչ կարիքներ ունի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, խորհրդատվության կարիք դա կլինի, ուսուցողական, հա, այսպես այցելություններ, օրինակ մենք մեկ անգամ էլ առողջապահության հանձնաժողովով եւ մի քանի հանձնաժողովների ներկայացուցիչներով այցելել ենք ուսումնասիրելու առողջապահության ապահովագրության, օրինակ այդ ամբողջ համակարգը Ֆրանսիայի, եւ այդ այցելության արդյունքում կարողացել ենք այստեղ որոշակի փոփոխություններ ներդնել եւ օրենքը լավարկել։ Մի խոսքով բոլոր ոլորտներով, բոլոր ուղություններով այդ կապերը հնարավորինս խորացվում ումեն եւ հնարավորինս խորացվել են վերջին 5 տարվա։ Խորհրդարանական հարթակը նաեւ շատ լավ միջոց է, այս դեպքում Հայաստան-Ֆրանսիա հարաբերությունները եղած վիճակից շատ ավելի բարձր մակարդակ տեղափոխելու։ Այո, որովհետեւ այս ընթացքում ինչ որ մի մակարդակից էլի մի փոքր ավելի բարձր մակարդակ տեղափոխվել է, ինչ որ ակնհայտ է եւ բոլորի համար է տեսանելի, ու այդ հնարավորինս էլ ավելի հաճախակի են դառնում այդ շփումները եւ էլ ավելի շատ այլ ոլորտներ են ընդգրկում իր մեջ, այնպես որ սա հերթական այցերից մեկն է, պարզապես մի քիչ ավելի երկար ժամանակով եւ մի քիչ ավելի մեծ տարածք այսպես իր մեջ ներառելով։ Ցանուր առումով, եթե փորձենք գնահատել բարեկամական խմբերի աշխատանքները, նաեւ արդեն սենատի այս պատվիրակության այցը Հայաստան, Գորիսի սահմանային հատվածի դիտարկումը, անվտանգային տեսանկյունից ի՞նչ հավելյալ երաշխիքներ է ստեղծում մեզ համար։ Եկեք արձանագրենք, որ այս այցելությունների, ինչպես նաեւ բարեկամական խմբերի աշխատանքների խորհրդարանական եւ ոչ միայն խորհրդարանական, նաեւ կառավարության տարած աշխատանքների արդյունքում է, որ մենք այսօր ունենք դիտորդական առաքելություն Հայաստանի Հանրապետության սահմանների լարված կետերում, որոնք որքան էլ փորձեն թերագնահատել, թե կուզում դիմությունը կամ շատ մեծ քննադատողներ, դրանք էականորեն փոխել են արտաքին աշխարի ընկալումը Հայաստանի Հանրապետության մասին, հա, եւ դրանք կարողացել են կանխել բավականին շատ վտանգավոր իրավիճակներ, որովհետեւ դիտորդական առաքելությունը կարողացել է միշտ ճշգրիտ տեղեկություններ հաղորդել, եթե մենք մինչև նրանց այստեղի տեղակայումը Հայաստանի Հանրապետության սահմաններին անընդհատ պայքարի մեջ էինք, ով կարող է ավելի լավ ներկայացնել իրավիճակը, մենք թե Ադրբեջանը, եւ շատ դեպքերում պարտվում էինք եւ տարիներ շարունակ պարտվել ենք, մենք այս դեպքում շատ ավելի հնարամիտ լուծում ենք գտել, այսինքն ոչ թե մենք պիտի ներկայացնենք եւ հետո Ադրբեջանը հերքի կամ Ադրբեջանը ներկայացնի եւ մենք հերքենք, այլ մերս ամբողջ աշխատանքը
աշխատանքի արդյունքում է, որ այնտեղ տեղակայվել է դիտորդական առաքելություն, քաղաքացիական, որը որ կարողանում է ճշգրիտ տվյալներ փոխանցել Եվրամիության անդամ երկրներին, ընդհանուր առմամբ Եվրամիությանը, ինչի արդյունքում էլ մենք տեսնում ենք բավականին փոխված արդեն վերաբերմունք Հայաստանի Հանրապետության նկատմամբ, մենք ունենում ենք հասցեական հայտարարություններ, մենք ունենում ենք խորհրդարաններում ընդունված բանաձևեր, մենք ունենք Եվրամիության դռները բաց են, այո, մենք այս հարցում էլ ունենք էլի առաջ ընթաց, եւ այդ ամենը այսպես մի ամբողջ մեծածավալ աշխատանքի համալիր գործողությունների արդյունքում է, եւ բարեկամական խմբերի աշխատանքը այս առումով պետք չի թերագնահատել։ Հայաստանի համար կարևորություն ունեցող հարցերը իր ուշադրության կենտրոնում է պահում Ֆրանսիան՝ պարբերաբար տարբեր հայտարարություններով։ Այս հարցերը իր ուշադրության կենտրոնում պահելով Ֆրանսիան փորձում է իր ազդեցությունը մեծացնել հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացների վրա, մասնավորապես հայ-ադրբեջանական հարաբերությունների կոնտեքստում։ Կարծում եմ, որ այս առումով Ֆրանսիան համենայն դեպս պաշտոնական հայտարարություններից մենք շատ դուրս չգանք, ամեն կերպ փորձում է աջակցել Հայաստանին, եւ այսօրվա հանդիպման ժամանակ էլ նրանք եւս մեկ անգամ վերահաստատեցին, որ Հայաստանին տրվող պաշտպանական զենքերը անհրաժեշտ են, եւ մենք պիտի այս ուղղությամբ եւս շարունակենք մեր համագործակցությունը, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը Ֆրանսիայի համար շատ կարեւոր է, որպեսզի կարողանա պահպանել իր ինքնիշխան տարածքը, պաշտպանել իր ինքնիշխան տարածքը, եւ դրա համար անպայման այդ աջակցությունը պիտի լինի, որը եղել է եւ կշարունակվի լինել պաշտպանական, հա, այսպես հնարավորություններ մեզ տալով։ Ինչպես ոչ միայն Ֆրանսիայի, այլ նաև Ֆրանսիայի ակտիվ դերակատարման արդյունքում, ինչպես մենք նկատում ենք, արևմտյան շատ երկրներ եւ ավելի լայն, այսպես վերցնենք որպես արևմուտք, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի պաշտպանությունը նրանց համար այսպես դարձել է գլխավոր կետերից մեկը, եւ Հայաստանի Հանրապետությունը այսօր իսկապես ունի արևմտյան այդ աջակցությունը, եւ սա ուղղակի հնարավոր չի չգնահատել, եւ հուսով եմ, որ այդպես էլ կշարունակվի, որովհետեւ ինչպես Հայաստանի Հանրապետության վարչապետի իր ելույթում ասաց ամիսներ առաջ, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է խորացնել իր հարաբերությունները Եվրոպական միության հետ այնքան, ինչքան որ Եվրոպական միությունը հնարավոր կհամարի, եւ ժամանակի ընթացքում այդ հնարավորությունները ավելի ընդլայնվում են, եւ Հայաստանի Հանրապետությունը իհարկե վճռականորեն շարժվում է հենց այդ ուղությամբ։ Հենց Ֆրանսիան եվրոպական երկիրն է, որը մեզ պաշտպանական զենք է տալիս։ Այս հանդիպումների ընթացքում նաև հանդիպում է եղել պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի հետ։ Կան երբեմն կարծիքներ այն մասին, որ միգուցե արժի մտածել Ֆրանսիային դիտարկելու որպես ռազմավարական դաշնակից արդեն Հայաստանի հետ։ Իրատեսական է արդյոք նման կարծիքների մասին մտածել եւ հնարավորություններ փնտրել, որ Ֆրանսիան կարող է կամ պետք է դառնա Հայաստանի ռազմավարական դաշնակիցը հետագայում, թեկուզ։ Սրանք հարցեր են, որոնք իհարկե քննարկվում են, բայց այստեղ միայն մեր դիտարկելով չի ավարտվում գործընթացը, եւ սա երկկողմանի որոշման արդյունքում պիտի լինի, եւ նույնիսկ ոչ միայն երկկողմանի, այլ ավելի մի քիչ ընդգրկուն, հա, քննարկումների արդյունքում պիտի լինի, եւ հետեւաբար այս պահին ասել, որ դա իրատեսական է, այդքան ճիշտ չեմ համարում, եւ ամեն անգամ նման թեմաներով խոսելով մենք բարձրացնում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ակնկալ կալիքները, եւ երբ որ մի փոքր ձգձգվում է, իսկ այս անվտանգային հարցերը ընդհանրապես երկարատև process են, հա, եւ ոչ միայն դա, այլ նաեւ օրինակ Եվրոպական միության անդամի թեկնածուի կարգավիճակ ստանալը եւս օրերի կամ ամիսների հարց չի, դա շատ երկար գործընթաց է, որը դրա տարիներ շարունակ պիտի աշխատվի եւ պիտի դրան քայլ-քայլ մոտենալ, եւ մենք երբ խոսում ենք այս մասին ու համարում ենք իրատեսական է թե ոչ, հավանական է թե ոչ, հասարակության ակնկալիքները շատ մեծ են լինում եւ հիասթափությունն էլ է մեծ լինում հետեւաբար, ուզում եմ ուղղակի ձեզ ասել, որ բոլոր հնարավոր տարբերակները միշտ էլ քննարկվում են շատ տարբեր հարթություններում, բայց ժամանակը եւ հանգամանքները ցույց կտան, թե ինչ հնարավորություններ կբացվեն մեր աշխարհում։ Պատվիրակության ձեր գործընկերների հետ հանդիպան ժամանակ արդյոք քննարկել եք կամ փորձել եք հետաքրքրվել կուզեին նրանք լինել Տավուշում հասկանալու համար, թե ինչ իրավիճակ է այնտեղ։ Կարծում եմ նրանք կուզենային, ուղղակի այս պահին ժամանակի սողության պատճառով երևի թե դա հնարավոր չէ, բայց ընթացքում հնարավոր կլինի, բայց մի բան հստակ կարող ենք ասել, որ դուք էլ տեսեք ընթացքում, որ արևմտյան
արևմուտքը այսպես ընդհանուր առմամբ վերցված ողջունեց այն գործընթացը, որը սկսվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, եւ բնականաբար Ֆրանսիան ինքը ողջունում է այս գործընթացը, որը մեզ համար շատ-շատ կարեւոր է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը պիտի ունենա հստակ սահմաններ, եւ նույնիսկ երբ մենք խոսում ենք այս մասին, որ Հայաստանի Հանրապետությունը ձգտում է դառնալ Եվրոմիության անդամի թեկնածու, ապա մենք պիտի հասկանանք ինչ սահմաններով է դա փորձում անել։ Մենք պիտի հստակ գծված եւ միջազգայինորեն ճանաչված սահմաններ ունենանք, եւ այդ գործընթացը սկսվել է, ու շատ դժվար էր գործընթացը այս ընթացքում, որովհետեւ դուք գիտեք, որ Ալիևը խուսափում էր անընդհատ խոսել Ալմաատայի հռչակագրի մասին, խուսափում էր փաստաթուղթ ստորագրել դրա վերաբերյալ, որ սահմանազատման եւ սահմանագրծման գործընթացը սկսվի հենց այդ ամենի շրջանակներում, բայց ի վերջո մենք հաջողությունների հասել ենք։ Ինչպես ենք հասել հաջողությունների, սրանք երկրորդական հարցեր են կամ հարցեր են, որոնց մասին նույնիսկ այդքան էլ շատ մանրամասն խոսելու կարիք չկա եւ իմաստ չկա, բայց սկսվել է սահմանագծման այդ process-ը, ինչը ողջունելի է, եւ այս ընթացքում էլ իհարկե մենք տեսնում ենք նաեւ միջամտություններ, տեսնում ենք սաբոտաժներ եւ տեսնում ենք այն ամենը, ինչ որ կատարվում է այս պահին հենց Տավուշում։ Իհարկե մեր ֆրանսիացի համաձայնությունները դուք սաբոտաժ եք որակում Տիկին Բադալյան։ Նայած որ անհամաձայնությունները, նայած ինչի վերաբերյալ Տավուշի բնակիչների անհանգստությունները բացարձակապես սաբոտաժ չենք համարում, եւ դրանք քննարկելի են, եւ պիտի մենք համատեղ նաեւ որոշումներ ընդունենք, լսելով նրանց կարծիքները, բայց միևնույն է, կառավարությունը ավելի շատ ինֆորմացիայի է տիրապետում եւ շատ ավելի հստակ գիտի պետական այն մեխանիզմները, որով կարող է Հայաստանի Հանրապետության սահմանը պաշտպանել կամ չպաշտպանել։ Դրա համար էլ որոշում ընդունվեց, որպեսի Տավուշի ներկայացուցիչը եւս լինի այդ սահմանագծման հանձնաժողովում, ես դրական եմ գնահատում շատ այդ որոշումը, եւ լավ կլինի, որ էմոցիաները դուրս դնելով կարողանանք մենք հստակ այս ուղությամբ շարժվել առաջ, որովհետեւ այս պահին մեր ունեցած անվտանգային երաշխիքներից սա ամենակարևորներից մեկն է։ Բայց եթե մենք խոսում ենք այն ֆիդայական շարժումների մասին, որոնց մասին անդադար խոսվում է, եթե մենք խոսում ենք այդ գնանք մենք պայքարով պիտի մեր սահմանները ընդլայնենք եւ այլն, սրանք իհարկե ես համարում եմ, այո, շատ կտրուկ կասեմ սաբոտաժ, որովհետեւ բոլորս էլ շատ լավ գիտենք, որ վերջում է սահմանների պաշտպանությունը, այդ հատվածներում էսկալացիան, այդ հատվածներում թեժացումը եւ այդ իրավիճակի հանգուցալուծումը մնալու է հայոց բանակում ծառայող 18-ից 20 տարեկան զինվորների վրա, եւ կարծում եմ, որ եթե դիվանագիտությունը կարող է որոշակի հարցեր լուծել, ճշգրտումներ մտցնել, եւ եթե դիվանագիտությունը այս պահին մեր դիվանագիտական կորպուսն էլ իր աշխատանքով հնարավոր է համարում առանց պատերազմի հարցեր լուծել, ապա պատերազմական կամ բախումների միջոցով հարցեր լուծելը պիտի լինի ամենավերջինը, որին պիտի անդրադառնանք։ Գոնե այս անգամ հարցը հնարավոր է եղել սեղանի շուրջ լուծել, եթե նույնիսկ դա ունի կողմեր, որը որ խնդրահարույց է, կամ կարող են խնդրահարույց համարել, գոնե համաձայնությունը, որը ձեռք է բերվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, դա տեղի է ունեցել սեղանի շուրջ։ Ինչը անիրատեսական էր համարվում մի քանի ամիս առաջ, իմիջիայլոց ձեզ ասեմ, հնարավորինս մի քիչ ավելի շատ տիրապետելով ինֆորմացիայի, ինչը իրատեսական համենայն դեպս դժվար էր համարել։ Բայց ինչի փոխվեց միջազգային հանրության ճոշումը։ Հավանաբար Հայաստան-Ադրբեջան կարող է լինել, կարող է Հայաստան-Ադրբեջան երկխոսությունն էլ եւս իհարկե ամենակարևոր դերակատարումը ունեցավ, բայց հիմա երկրորդական է խոսել, թե ինչը ինչ եղավ, համենայն դեպս եղավ։ Այսինքն մենք եկանք հասանք այն կետին, որ Տավուշի հատվածում մենք արդեն ունենք հստակ սահման, պետական սահման, որը ծեր քաղաքական թիմի պետական սահմանը պիտի ապահովի անվտանգությունը, կամ գոնե փորձի մեղմել ռիսկերը։ Իհարկե մեղմել, ես չեմ կարող ասել, որ այն ամբողջությամբ բացառելու է բոլոր ռիսկերը, որովից է մեկը չի կարող ասել։ Այս օրերին, որև երբ աշխարհում այսպես ամեն ինչ խառնվել է իրեր, շատ դժվար է 100%-ով բացառել բոլոր ռիսկերը, բայց երբ որ դու շփման գիծը վերածում ես սահմանի, երբ որ դու իրար դեմ կրվող զինվորների եւ այդ հավանականությունը շատ մեծ է, որ անընդհատ այդ բախումը լինելու է, նրանց վերածում է սահմանապահ ուղակի զինվորների, սահմանապահների, որոնք հսկելու են սահմանը, սա էականորեն իրավիճակ է փոխում, էականորեն, եւ կարծում եմ, որ նույն
Տավուշի բնակիչները պիտի շատ ավելի ուրախ եւ շատ ավելի հանգիստ լինեն իմանալով, որ գծվում է այդ սահմանը։ Շատ մտահոգություններ կան, ես բոլորս էլ լսում ենք անընդհատ այդ մոնիտորինգը անում ենք, բոլոր կարծիքները լսում ենք, որպեսզի ինքներս էլ անվտանգություն, ենթակառուցվածքների խնդիր, ոչ պետական ճանապարհների խնդիր, տարածքներ, որոնք անցնում են Ադրբեջանի վերահսկողության ներքո, սրանք հիմնական մեխերն են, որով ընդդիմադիրները կամ դժգոհողները փորձում են հակադարձումներ գտնել պրոցեսի մեջ։ Գիտեք, սա այն իրավիճակն է, որտեղ ոչ թե պետք է գտնել, փորձել հակադարձումներ գտնել, որովհետև սա իշխանության խնդիրը չի, սա երկրի պետականության, ինքնիշխանության հաստատման հարցն է այս պահին, հա։ Եվ այստեղ էլի չեմ հասկանում, ինչու է պետք անպայման գտնել ինչ-որ մի հակադարձում, եթե դրա փոխարեն կարելի էր լուծումներ գտնել, որովհետև այո, այնտեղ կան խնդրահարույց հատվածներ, կան խնդիրներ, որոնք լուծման կարիք ունեն, կան տեսակ ինչ-որ մի հատված կար, որը հետաձգվեց, հա, այդ հատվածի սահմանազատումը, խնդիրներ են, որոնք պիտի բոլորս միասին եւ ընդդիմության հետ միասին մենք կարողանանք քննարկել, այլ ոչ թե փորձել որակել սա որպես էլի հերթական կապիտուլյացիա։ Այս օրերի այս խշտժությունները ինձ շատ հիշեցնում են 2020 թվականի նոյեմբերին համաձայնագիրը կնքելուց հետո երկրում ստեղծված իրավիճակը, որը մասշտաբներով մի քիչ ավելի մեծ էր, բայց այնուամենայնիվ այդ սկզբնական պորտկումը, որը չեմ ասի բոլորիս մոտ կար, անցավ մի ժամանակ եւ գրեթե բոլորը հասկացան, որ տվյալ իրավիճակում հնարավոր միակ լուծումը եւ ամենաքիչ մեզ վնասող լուծումը նոյեմբերի 9-ի փաստաթուղթն էր, եւ այդ նույն ընդդիմությունը այսօր էլ ցանկացած քայլ, որ մենք անում ենք, ասում է հակասում է նոյեմբերի 9-ի հայտարարությանը։ Բայց դուք հիշում եք, թե ինչ էր կատարվում այդ հայտարարությունից հետո։ Ես առավել քան վստահ եմ, մի քիչ ավելի խորությամբ ուսումնասիրելով, հա, այդ փաստաթուղթը, այդ հայտարարությունը, որը տարածվել է Ալմաթայի հռչակագրի հիման վրա սահմանազատում սահմանագծում իրականացնելու այս գործընթացի վերաբերյալ, ավելի քան վստահ եմ, որ մի քիչ ավելի էմոցիաներից դուրս ուշադիր նայելու դեպքում այնտեղ նաև շատ դրական կետեր մեզ համար եւս կգտնեն մեր հայրենակիցները։ Ուղղակի երևի էլի որը ժամանակ պիտի անցնի, մինչեւ այդ կրքերը հանդարտվեն։ Ես կարծում եմ, որ փորձագետները ավելի մանրամասն դրա մասին կխոսեն եւ խոսում են, եւ ինքս ինձ իրավասու չեմ համարում այդ մասին խոսելու շատ։ Բոլորը հիմա կենտրոնացել են շատ մեզ համար ռիսկային կետերի վրա, բայց որոցը մեկը չի կենտրոնացել հակառակ հանգամանքների վրա, հա, որ ավելի ռիսկային կարող են լինել որոշակի կետեր նույն Ադրբեջանի համար եւ ավելի իօքուտ մեզ։ Բոլորը կենտրոնացել են մեծամասամբ այն բանի վրա, որ Ադրբեջանի վերահսկողության տակ են անցնում տարածքներ, իսկ Հայաստանի պարագայում ասվում է, որ մենք չեզոքացնում ենք կամ մեղմում ենք Ադրբեջանից եկող հնարավոր ռիսկը պատերազմի։ Նախ առաջին հերթին եւ ձեռբերում են համարում, դա ձեռբերում չեն համարում մեր կողմի համար։ Դա էի ուզում ասել, նախ առաջին հերթին պետք է ասել, որ դա եւս այս պահի դրությամբ հաշվի առնելով մեր ռեսուրսների անհամաչափությունը, սկսած մարդկային ռեսուրսներից, վերջացած մնացած բոլոր հնարավոր ռեսուրսներով, ինչը որ կարող են նպաստել, հա, պատերազմական իրավիճակում հաղթանակ տանելուն, այդ անհամաչափությունը հաշվի առնելով կարծում եմ, որ սա քիչ ձեռքբերում չէ, բայց ես առավել քան վստահ եմ, որ այդքանը չի սրա վրա են կենտրոնացել բոլորը, բայց նախ առաջին հերթին մենք պիտի Տավուշում սահմանագծում սկսելը դիտարկենք որպես մեկնարկային կետ։ Սրանով չսկսվեց եւ չավարտվեց այդ ամբողջ գործընթացը։ Սա մեկնարկն է, որը տրվել է արդեն եւ տրվել է արձանագրված, ինչը շատ ու շատ կարեւոր է, եւ այն ունենալու է շարունակություն, եւ այդ ամբողջ սահմանի երկայնքով մենք պիտի գնանք եւ յուրաքանչյուր հակումերի միջև ձեռքբերված համաձայնությունը այնպես չէ, դա որևէ փաստաթուղթ չէ, որը իր մեջ կողմերի ստորագրությունն է պարունակում։ Հետագայում արդյոք հաշվարկված է այն, որ Ադրբեջանը կարող է ինչ-որ մի փուլում այս փուլի անցումից հետո հրաժարվել այս համաձայնությունից ձեռքբերված։ Այդ բոլոր ռիսկերը անհանգստացնում են նաեւ մեզ։ Եվ այդ բոլոր ռիսկերը ամենայն մանրամասնությամբ հաշվի ենք առնում նաև մենք։ Բայց այն, ինչ որ մենք ունենք այս պահին, ավելին է, քան ինչ որ ունեինք մինչև այդ պահը։ Այն ռիսկերը, որ մենք ունեինք մինչև այդ պահը, շատ ավելի մեծ էին, քան երբ որ սահմանագծման պրոցեսը սկսվել է արդեն։
Եվ հետևաբար կարծում եմ, որ այսքան անընդհատ գիշեր, ցերեկ, բացասական լույսի ներքում այս ամենը քննարկելը, սա հասարակության մոտ բավականին նյարդային վիճակ է ստեղծում, հուսահատություն է ստեղծում, ինչի կարիքը բացարձակապես չկա, որովհետև իրականում էս ամենը, այս բոլոր գործընթացները, որ սկսվել են, դրանք իրականում շատ դրական են, եւ մենք դրա էֆեկտը կսկսանք տարիներ հետո։ Հնարավոր է, որ մի քիչ ավելի շուտ, գուցե ինչ որ մի հրաշքով ամիսներ։ Բայց հետագա փուլերում, սահմանային մնացած հատվածներում, ձեր կարծիքով հնարավոր է նույն մոտեցումը կիրառվի կամ կարողանան կողմերը նույն մոտեցմամբ հանգիստ ցեղանի շուրջ համաձայնությամբ երկու կողմից շահերից բխող համաձայնություններով ամբողջական սահմանը գծել։ Կարծում եմ, որ դա շատ իրատեսական է, բայց դա նաև կախված է նրանից, թե ինչպես հասարակությունը ինչպես կընդունի այս սկզբնական հատվածը։ Իհարկե, եթե հիմա բախումներ սկսեմ, բնականաբար հետո հաջորդ փուլերին էլ հանգիստ ցեղանի շուրջ նստած չի լինի դրա քննարկումը։ Եվ կարծում եմ, այս ամբողջ ճանապարհներ փակելու իմաստը հենց դա է, բախումներ ստեղծելն է, հերթական անգամ Հայաստանին պատերազմի մեջ ներքաշելն է, որովհետև բոլորս հրաշալի հասկանում ենք, ում է որ ձեռնտու չէ Հայաստանի սահմաններ ունենալը, ով կամ որ հատվածը կամ որ կենտրոնն է ուզում, որ սահմաններ չլինեն, լինեն վիճելի տարածքներ, որպեսի անընդհատ լինի թեժ։ Այդ կենտրոնները երկրի ներսում թե դրսում են։ Եվ դրսում, եւ ներսում, եւ դրանք փոխկապակցված են իմ խորին համուսմամբ։ Շատ փոխկապակցված են, շատ նույնական են երբեմն, այդ բոլոր թեզերն ու արտահայտությունները շատ համահունչ են, եւ նույն ժամանակ, եթե ուրախadir լինեք, կտեսնեք, եւ եթե հստակապացույց էլ չունենաս աչքի համար, բավականին տեսանելի են, հա, այդ նույն կանացումները, ում է ձեռնտու, որպեսի մենք չունենանք գծված սահմաններ, ովքեր են այն մարդիկ, որոնք միշտ բոլոր այս գործընթացների ժամանակ առաջատար դիրքերում են գտնվում, դրանք միշտ նույն մարդիկ են, միշտ նույն դեմքերն են, որոնց բոլորս արդեն անգիր գիտենք, հասարակությունն էլ շատ լավ գիտի, եւ հետեւաբար սա չի կարող հենց այնպես պատահական լինել։ Իսկ Հայաստանի Հանրապետությանը ձեռնտու է, որ մենք ունենանք հստակ գծված սահմաններ, որոնք որ ճանաչվում են միջազգային հանրության կողմից, որոնք էլ մեզ համար հավելյալ երաշխիքներ են անվտանգային ստեղծում, սա ամենակարևորն է։ Ամփոփում ենք զրույցը, գործընթացի նկատմամբ գուցե բոլորը դրական վերաբերմունք ունենային, եթե պարբերաբար Ադրբեջանից չհնչեին էլի սպառնալի տոնի մեջ հայտարարություններ, մասնավորապես վերջին հայտարարությամբ COP29-ի ֆորումի ժամանակ Ալիևը էլի խոսել է, դրա կանե գնահատել, որ երկու կողմերը կարողացել են համաձայնության գալ, նշվել է, որ Տավուշի հատվածում բավականին սահման արդեն հստակեցված է, եւ դա պրոցեսը հաջորդիվ կարող է շատ ավելի լավ տեղ հասնել, բայց միևնույն ժամանակ Ալիևը ասում է, որ մեջբերում եմ, չի կարող Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրել, քանի դեռ Հայաստանի սահմանադրության մեջ նշված է Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս է, եւ մեջբերում եմ նաեւ Կրկին, նրանք պետք է փոխեն իրենց սահմանադրությունը, սա նախապայման է, եւ պետք է փոխեն իրենց ազգային զինանշանը, որի վրա պատկերված է Արարատ լեռը։ Եթե ընդունում ենք, որ կողմերը կարողանում են սեղանի շուրջ համաձայնություն ստանալ եւ դրական տեղաշարժ ունենալ սահմանը հստակեցնելու հարցում, ապա ո՞նց հասկանալ ու մեկտաբանել արդեն Ալիևի շարունակվող նմանատիպ ռետորաբանությունը։ Տեսեք, այս ձեր նշած խնդրահարույց կետերը կարելի է բաժանել երկու մասի։ Ինչ վերաբերում է Արարատ լեռը զինանշանի վրա կլինի թե չլինի, սա կարծում եմ լիրիկական զեղում է եղել Ալիևի կողմից, որովհետև չեմ հասկանում ի նուրբ փորձ եմ ասել, հա, վերաբերում է արդյոք մեր զինանշանի վրա Արարատ լեռ լինել կամ չլինելը Ադրբեջանին, օրինակ, կամ Ալիևին, բացարձակապես դա չի վերաբերում։ Չի վերաբերում, բայց ասում ենք Թուրքիայի հետ համատեղ ենք որոշումների հարցում։ Ու ընդհանրապես կարծում եմ, սա շատ քննարկելի հարց է, որովհետև ինձ էլ կարող է դուրս չգալ, որ Լուսինը, որը ես անընդհատ երկնքում տեսնում եմ, Թուրքիայի դրոշի վրա է, որովհետև դա չի նշանակում, որ Թուրքիան գտնվում է Լուսնի վրա, եթե իրենց դրոշի վրա։ Սա քննարկելի հարց է։ Ինչ վերաբերում է սահմանադրության մասին, ելի ժողովրդի հուզականության հանգամանք հաշվի առնելով մի քիչ այս մասին դժվար է, հա, խոսել եւ այդ դիսկուրսը բացել, բայց այնուամենայնիվ սա պիտի քննարկվի, եւ կարծում եմ, որ մենք մեր հասարակության հետ պիտի գանք այս որոշումներին։ Արդյոք, եթե մեր սահմանադրության մեջ Հայաստանի եւ Արցախի միացման այդ հանգամանքը շատ հստակ շեշտված է, արդյոք սա չի դիտարկվում ամբողջ աշխարհի կողմից, ես չեմ խոսում Թուրքիայի եւ Ադրբեջանի մասին, արդյոք աշխարհի աչքերում այն դիտարկվելու է որպես տարածքային պահանջ Ադրբեջանի նկատմամբ մեր կողմից, ինչը իր մեջ բավականին վտանգավոր ռիսկեր պարունակում է անվտանգային, կարծում եմ բոլորս հասկանում ենք, եթե մենք ունենք տարածքային պահանջ, ապա իր տարածքը պաշտպանելու համար բնականաբար նա պիտի հարցակվի։
Բայց ինչ կանենք, ինչ չենք անի, սահմանադրությունը ոչ մենք ենք փոխողը, որևիցե մեկը սահմանադրություն չի կարող փոխել առանց հանրաքվեի, հա, եթե մենք ամբողջ սահմանադրությունը պիտի փոխենք, դա լինելու է հանրաքվեյով, դա ժողովրդն է որոշելու։ Մենք դրա հետ կապված որևիցե որոշում չունենք եւ քննարկումներ չենք սկսել ծավալել։ Բայց արդյոք այս հատվածը կարելի է քննարկել թե ոչ, ցանկացած բան պետք է քննարկել։ Պետք է քննարկել եւ հասկանալ եւ ըստ դրա մշակել քաղաքականություն եւ շարժվել առաջ։ Իսկ Արարատ լեռան հետ կապված կարծում եմ իսկապես դա ուղղակի այսպես ոգևորության արդյունքում ինչ որ մի պորտկում էր, դա մի հարց է, որը բացարձակապես որևիցե մեկին չի վերաբերում, բացի մեզանից եւ մեր ներքին քննարկումներից։ Շնորհակալ եմ։ Ես էլ։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք։